Ձեր կարծիքով նախագահի ելույթից հետո Եկորդը Ադրբեջանը ուզի թե չուզի, պարտավոր է հարակություն վարել ներդայ Ղարաբաղի հանրապետության հետ, որովհետև 94 թվականից զինադադարի ռեժիմը ընկել է նաև ներդայ Ղարաբաղի հետ։ Երկրորդը, եթե մենք խոսում ենք զինադադարի ռեժիմին ազգելու համար, ապա կա գործող զինադադարի ռեժիմ, զինադադարի համաձայնագիր, մայիսի 1994 թվականին ստորագրված, և կան պետություններ, ովքեր պետք է լինեն այդ զինադադարի գարանտները, և եթե մենք խոսում ենք զինադադարի մասին, ոչ թե պետք է խոսենք նոր զինադադարի մասին, այլ պետք է ուրեմն զորքերը բոլորը հետ տանեն այն պահին, որոնք եղել են ապրիլի 1-ի առավոտյան, այսինքն համապատասխան 94 թվականի մայիսի 10-ին զինադադարի։ Երրորդը, դա ոչ հասարակական գնահատականներ են, ոչ հասարակական գնահատականները ոչ միայն չեն օժանդակում, այլ նաև մեր համոզմամբ խանգարում են, խոչընդոտում են խնդրի կարգավորմանը, նոր թևեր են տալիս ահաբեկչին, որտեղ մենք տեսել ենք 30-ական թվականների 27 դարի, քաղաքակիրթ Եվրոպա, ինչ-չէ նաև Խորհրդային Միությունը, Սիլիբիլի Երանու Ադոլֆ Հիտլերի հետ, մինչև որ Ադոլֆ Հիտլերը չտեսեց Երկրորդ աշխարհամարտը։ Հիմա կան պետությունը, թե որ Սիլիբիլի Երանում ժամանակի Թուրքիայի հետ, հիմա Ադրբեջանի հետ, և մենք տեսնում որ թե Թուրքիան, թե Ադրբեջանը, ոչ միայն գլխացավ, այլ դուրս պարտնալիք են ամենասարում մետ Ադրբեջանը, և չորրորդ մեսիջը դա Թուրքիայի անելիքն է, և Թուրքիան որպես ահաբեկչական, ինչ ասեմ պետություն, բայց պետություն, որը որ կապ ունի ուղիղ ահաբեկչության հետ, մի պետություն, որը որ արդարացնում է Ադրբեջանի գործողությունները, 12-ամյա երեխայի տարեց մարդկանց սպանության, դաժանաբար սպանության հարցը, այդ պետությունը որևէ անելիք չի կարող ունենալ կարգավորման գործընթացը։ Իսկ ասեք, կա պատգամավոր, որ ցանկություն չունի, բոլորը ցանկություն հայտնել են, ավելին ասեն, արդեն ուղարկել են, այս պահին էլ իրանք ընտրել արմեր չտան, բոլորն էլ ամեն մեկի ցուցչապով պատրաստ են ժամանակին, ճիշտ է, Լեռնային Ղարաբաղի հարգարժան վարչապետ Արայք Գարությունյան, մեր հետ պարոն վարչապետը հրապարակությունը նշեց, որ Արցախը որևէ բանի կարիք չունի, ամեն ինչ այնտեղ կապարանի հետ կապված, ամեն ինչ նորմալ է, այս նաև երախտապարտ է, Արցախի ժողովուրդ, Արցախի իշխանությունը նաև հպարտ են, այն միասնականության համար, այն պատրաստականության համար, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերը, ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այլ ոչ միայն քաղաքացիները այսօր կանգնած է Արցախի թիկունքին, Արցախի ժողովրդի արդար պայքարի թիկունքին, այստեղ այ բան չեն ելել։ Երաշխիք համան պետք է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը, Երաշխիք համան երկու Հայաստանի Հանրապետության պես Լեռնային Ղարաբաղի պաշտպանության երաշխավոր և համապատասխան պայմանագիր, և Երաշխիք համան երեք միջազգային հարաբերություն և Միսկի խմբի համանախագահ երկրներ, եթե իրենք իրոք ուզում են խաղաղություն, ապա նրանց պետք է ոչ միայն պրեսինգը ենթարկեն, այդ իր սուբյեկտիվ կարծիքով պետք է նույնիսկ սանկցիաներ կիրառեն Ադրբեջանի նկատմամբ։ Դա մեր դրույթից դուրս է, երբ կլինի պայմանագիրը ստորագրված է ուղարկի ազգանշով, մենք համատասեր կգրել։ Այսքան հասարակության չի բացառվում մոտակա օրերին լղայ Մենք ձեզ կտեղեք ասկիս։ Ստիակը և անդան դեպուսներից
մոտավոր ակնկալիք կա, որ այսպես շեշտադրումների վեկտորը կփոխվի դեպի Ադրբեջան եւ հավասարության նշանակ կթունանա։ Այսինքն այն ինչ որ հասարակական մենք ակնկալում ենք նրանց կողմից։ Եթե ակնկալիք չլինի, դժվար է պարոն նախագահ։ Հերանեկար այս բանի նախագահի հանդիպումից հետո դուք ինչ եք ասում։ Ես կարծում եմ, որ մեր գործընկերները նախագահի այդ հարցին, նախագահի ազդակները ուշադիր լսել են, ընկալել են երկու ֆունկցիաներ։ Ես դատանը եկեցնել եմ։ Պարտադրի պահություն ակարատ։ Այսօքցինը պարտադրի պահություն ակարատ։ Այսօքցինը բոլոր ակնկալիքներով որ իրական գործով համանախագահ երկրներից են նույնը նաև ռուսական կողմից որպես լինի կանցած հապկը եթե մի քանի կազմակերպություն ասիական գնահատական տվել է մեկը հապկը հապն ա եղել ես ուզում եմ շնորհակալություն այդ Կիպրոսի կառավարությանը մեր բարեկամ Կիպրոսի կառավարությանը երեք հստակ ասիական գնահատական ինչեսնելու համար որտեղ սա ոչ միայն խորհրդային Կիպրոսի կառավարության պաշտական դիրքորոշում է որտեղ ասիական ազդակ կար եւ կնարատում է թե Ադրբեջանի թե Թուրքիայի քաղաքականությունը։ Ուզեմ շնորհակալություն հայտնել ֆրանսիացի մեր բարեկամ Վալերի Բուայերի, ամերիկացի այս սենատորներին ու կոնգրեսականներին, ովքեր որ ուղղակի հստակ նշել են այն մեղավորին, ովքեր որ այս ահաբեկչությունը սկսել են, դա Ադրբեջանն է։ Այսօր ես կապվել եմ իմ գործընկերների հետ, այսօր դուք աշխարհի տարբեր Եվրոպայի որոշ մայրաքաղաքների պատգամավորականներից էլի կլսեք ուղիղ հասարակական մեղադրանք եւ քննադատություն Ադրբեջանի հասցե։